Տղամարդու իդեալ, բաղադրատոմս, որն ունի կես դարու ավել պատմություն։ Ի սկզբանե բաղադրատոմսում կա մի բաղադրիչ, որ երբեք ոչ մեկի մոտ չեմ տեսել։ Դա լուծվող սուրճն է, որը դարձնում է ոչ սովորական, հետաքրքիր ու տարբերվող, բայց ոչ սուրճի համով։ Բոլոր բաղադրիչները միասին խառնում ենք, հարում, պարտադիր չէ հարիչով էլեկտրական, ինձ մոտ սովորություն է ուղղակի, խմորը հավասարաչափ բաժանելու, այսպիսի տարբերակ եմ օգտագործում և բաժանում երեք հավասար մասերի։ Թխում եմ նախօրոք տաքացված 180-ից 200 աստիճան ջեռոցում 3-ից 5 րոպե, շատ արագ է թխվում, ստուգելու համար շերտը մատով սեղմում եմ։ Եթե փոշ չի մնում, վերականգնվում է, պատրաստ է։ Կրեմի համար ամենաիդեալական տարբերակը՝ եփած խտացրած կաթ և թթվասեր։ Այս համադրությունը որ փորձեք, շատ անգամներ դեռ կօգտագործեք։ Խմորեղենը ստացվում է այնքան փափուկ, որ հավաքելուց հետո անմիջապես կարող եք վայելել։ Դե ինչ, փորձեք և կհամոզվեք։